Ով է դա հաշվարկե, ես վերջերս մի քանի գյուղեր եմ եղա Արմավիրի, և Նռանագիներ, և Խաղողի, և Բանջար Բոստանային այդ կուլտուրաները, մարդիկ ասում են, մի հոգու նկոն է, ասենք 3 հեկտար վնասվել էր, որտեվ ջոհերը իրեն ջուր չէին տպել։ Տարվա վերջին ջուրը պահանջում են ոչ թե այն քանակով, որով նախատեսված է տվյալ հողատարածքի համար, պահանջում են այն քանակով, ինչքան մատակարարվել է ջուրը։ Եթե մենք հաշվարկում ենք, որ 1 հեկտար ռոքելը տվյալ տարածաշրջանում ըստ հաշվարկների նախատեսած պայմանական 8 միլիոն խորանարդ ու 8000 խորանարդ մետր ջուր 1 հեկտարի համար, եթե մենք 8000 ջուր չենք ապահովել, մենք չենք կարողանալ 8000 գումար պահանջել։ Պարզապես մենք պահանջում ենք քանակում ինչքան ապահովել։ Բայց այդ վնասների մասին էլ էլի, դուք հաշվի առել եք, որ էկանոմ ռեժիմը, որ տալիս եք, լինելու են գյուղացիներ, որոնք ծախսել են արել, ներդրում են արել, որպեսզի բերք ստանան, բայց տուժել են։ Նման բան հաշվի առել եք, և արդյոք որևէ մեկը, եթե դուք լրատվամիջոցներին հետևում եք, նյութեր եղել են այդ մասին, որ գյուղացիներն ասում են, վնասներ են կրել։ Բոլոր նմանատիպ հայտարարությունների հետևից մենք գնացել ենք, տեղում ծանոթացել ենք խնդիրների հետ, և մենք չենք հանդիպել մի այնպիսի հողօգտագործողի հետ, որի մոտ 100%-ով վերացել է բերքը։ Մենք հիմնական խնդիրը նա է եղել, որ տեսեք մեր բերքը 100%-ով չէ, լավ, 80%-ով, 70%, անգամ 50%-ը գյուղացու համար դա աղետ է։ Ես չեմ ասում 100%-ով ավիրվել է, բայց մարդ աղետը միայն գյուղացու մոտ չէ, աղետը բոլորի մոտ է, ջուրը չի եղել։ Ջուրը չի եղել, եթե ջուրը չի եղել, և որտեղ էլ պետք է տանք այդ ջուրը, մենք մինիմալ քանակ ապահովել ենք, որպեսզի կարողանան գոնե 50%-ը լինի։ Իսկ ինչու ջուր չի եղել։ Ես ասեցի ինչու ջուր չի եղել, նորից ասեմ, 2016 թվականին։ Իսկ Սևանից բաց թողումը չօգնեց, դե հա։ 2016 թվականի տարի վերջին եղել է բավականին